Star News-ը գրում է. Դերասան Տիգրան Մնացականյանը 2017 թվականին թողնելով իր կնոջը, անձնական երջանկություն գտավ իրենից 21 տարով փոքր Մարիամի հետ. Այս տարիների ընթացքում զույգը մեկ բաժանվում, մեկ միանում էր, իսկ այժմ նրանք միասին են, արդեն որպես ծնողներ. Մարիամն ու Տիգրանը պարբերաբար հրապարակում են նկարներ, իրենց հետևորդներին ցույց տալով իրենց որդուն, Մարկին. Տիգրանը ամուսնալուծվեց իր երկու երեխաների մայրիկից, Լիանայից, և ամուսնացավ Մարիամի հետ. Star News-ը տարիներ անց իր աչքի տակով է անցկացրել դերասանի նախկին կնոջ լուսանկարները. Ինչ խոսք, Լիանան այս տարիների ընթացքում իսկական գեղեցկուհի է դարձել. Նշենք, որ Տիգրան ու Լիանան ունեն որդի և դուստր. Նրանց որդին այս պահին ծառայում է բանակում. Հավելենք, որ Տիգրանի անձնականը բավականին մեծ իրարանցում էր առաջացրել համացանցում և անգամ տարիներ անց շատերը քննարկում են այս թեման։